Ողջ են կենտրոնի եթերում անցուդարձ Նեազգային ժողովի 45 պատգամավոր անձնական երաշխավորագիրը ներկայացել Արթուր Դավթյանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ կիրառված խափանմամիջոցը փոխելու վերաբերյալ։ Թերթ.am-ը գլխավոր դատախազություն հարցում է ուղարկել, թե ինչ որոշում է կայացվել։ Գլխավոր դատախազության հանրային կապերի բաժնի պետ Արևիկ Խաչատրյանն ասել է, որ խափանմամիջոց կալանքը փոխելու վերաբերյալ միջնորդությունը մերժվել է։ Նախաքննության այս փուլում պահպանվում է Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ ընտրված խափանմամիջոց կալանավորման հիմքերը եւ անազատությանը չկապված այլ խափանմամիջոցի ընտրությունը դեռևս իզորու չէ երաշխավորել մեղադյալի պատշաճ վարքագծով պայմանավորված քննության անխափան ընթացքը, ասել է Արևիկ Խաչատրյանը։ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանն էլ Երևան թդ-ին տված հարցազրույցում նշել է, որ հատուկ քնչական ծառայության պետը շատ հստակ ասում է, որ նախագահ Ռոբերտ Քոչարյանին 10 զոհերի մահվան համարտ մեղադրանք չի առաջադրվում։ Այս եւ այլ թեմաների մասին խոսենք համառոտ տարբերակով։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը նշել է, որ հատուկ քնչական ծառայության պետը մեկ հարցազրույցի ընթացքում երկու անգամ կրկնում է մի բան, որը նրանք վաղուց ասել են, որ նախագահ Քոչարյանին քարոշչության արդյունքով հանրայնորեն մեղսագրվել է, որ նա է մեղավոր տեղի ունեցածի համար։ Այս ամբողջ գործընթացի մեջ դուք ակնհայտ կարող եք տեսնել, ուրեմն չեմ ուզում ասել տարեր, ոչ իրավական տարեր, այլ ոչ իրավական, ուրեմն այսպես գործընթաց անտեսանելի, ինչպես անվանում են, անտեսանելի ձեռքի օգնությամբ, էլի այդ արագ դատավարություն, ուրեմն այդ արագ նիստ նշանակելը, այսինքն գիշերով այդ ուրեմն միտումը անպայման, ուրեմն կալանքի որոշում կայացնել, որը գիտեք, որ բողոքարկվել է եւ որը կարող եմ հստակ ասել, որևէ հիմք չունի, այսինքն հանգիստ կարելի էր ընտրել, այսպես ասեմ, էլի ներգրավելու եւ կամ խափանման բոլորովին այլ միջոց, քան ընտրված է հիմա, որը բացարձակ ապօրինի է, եւ դա միայն իմ կարծիքը չի, այսինքն այսպես ասեմ, ճնշումները այնպես չի, որ անսպասելի էին այս իրավիճակում։ Եվ գիտեք, այսքանից հետո ասել, որ ճնշումներ չկան, այսինքն կամ փորձ չի արվել ճնշում գործադրելու այդ հայտարարություններով, այն էլ մեկը պետական, ուրեմն հանրային հեռուստատեսությամբ, այսպես ասեմ, մյուսը Ազատություն ռադիոկայանով, երկու ելույթեր, երկու տեղն էլ նույն միտքը կրկնվում է, եւ փաստորեն հիմնավորումը մեկն է, ասում է, գիտեք, տարօրինակ կլներ, որ մենք ենք որոշել, հիմա ասենք, որ չէ, այդպես չի։ Չի բացառվում 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի առնչությամբ հարուցված քրեական գործը ավելի ընդլայնվի։ Ժողովուրդ օրաթերթի զրույցում մասնագետները տեսակետ են հայտնել, որ այս գործով մեղադրյալի կարգավիճակում կարող են հայտնվել նաև նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը, մարտի 1-ի գործով քնչական խմբի նախկին ղեկավար Վահագն Հարությունյանը։ Նրանց քրեական օրենսգրքի 334 հոդվածով մեղադրան կարող է առաջադրվել հանցագործություն պարտակելու համար։ Թերթի աղբյուրները այդպիսի եզակացություն են արել հատուկ քնչական ծառայության պետ Սասուն Խաչատրյանի հանրային հեռուստատեսությամբ տված հարցազրույցից, երբ նա հաստատել է, որ մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ հարուցված քրեական գործից բացակայել է հայտնի 0038 հրամանը։ Իսկ այդպիսի կարևոր փաստաթղթին ուշադրություն չդարձնել, այն գործով չուսումնասիրելը ենթադրում է, որ փորձ է արվել պարտակելու հանցագործությունը։ Թերթը հիշեցնում է նաև, թե նախկին իշխանության օրոք ինչպես էր փորձ արվել մարտի 1-ի գործի նախաքննությունը տանել այն ուղղությամբ, որ ամբողջ մեղքը բարձվի ընդդիմադիրների վրա։ Դրա արդյունքում էլ հարյուրավոր ընդդիմադիրներ հայտնվեցին կալանավայրերում, հավելել է Թերթը։ Ինչպես հայտնի է, 2008 թվականի մարտի 1-ի գործի շրջանակներում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանին եւ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 300 առաջին հոդվածի առաջին մասով Հայաստանի Հանրապետության Սահմանադրական կարգը տապալելու համար։ Ռոբերտ Քոչարյանը կալանավորված է, Միքայել Հարությունյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում, իսկ ահա Յուրի Խաչատուրովը ազատ է արձակվել գրավի դիմաց եւ մեկնել Մոսկվա ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի պարտականությունները կատարելու։ Ժողովուրդ օրաթերթը 3 Յուրի Խաչատուրովից փորձել է մեկնաբանություն ստանալ այս գործի վերաբերյալ։ Երբ ինձ հարցրել են այն ժամանակ, ես ասել եմ, ես մեղավոր չեմ։ Էլ ինչ եք ուզում, ուզում եք խոսեք, ձայնս լսեք, ասել է Յուրի Խաչատուրովն ու անջատել հեռախոսը։ Ինչպես հայտնի է, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի խափանմամիջոց կալանավորումը փոխելու վերաբերյալ վերաքննիչ բողոքը կքնվի օգոստոսի 9-ին։ Այդ բողոքը քննելու է վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Ալեքսանդր Ազարյանը։ Սակայն միջավ այդ ժողովուրդ օրաթերթին ուշագրավ տեղեկություններ են հայտնի դարձել։ Դատավոր Ազարյանը 1998-ից 1999 թվականներին աշխատել է նախագահի աշխատակազմում որպես արդարադատության խորհրդի աշխատակազմի գլխավոր մասնագետ։ Իսկ այդ ժամանակ նախագահի պաշտոնը զբաղեցնում է Ռոբերտ Քոչարյանը, ու հիմա ստացվում է, Քոչարյանի խափանմամիջոցը փոխելու միջնորդությունը պետք է քննի նրա նախկին ենթական, թե որքանով այս հանգամանքը կարող է ազդեցություն ունենալ գործը քննելիս դժվար է ասել։ Չի բացառվում, որ մեղադրող կողմը հաշվի առնելով այդ հանգամանքը դատավորին բացարձակ հայտնի եզակացնում է Թերթը։
Ժողովուրդը խմբագրականում գրում է. Վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ նրա կառավարության մաս կազմող Հոյդայի հարաբերություններն այլևս այն չեն։ Պաճառը ներքաղաքական վերջին իրադարձություններն է, երբ Դաշնակցությունը Փաշինյանի կառավարության մաս կազմելով հանդես եկավ հայտարարությամբ, անուղակի քննադատելով իշխանությանը։ Տարածված հայտարարության մեջ մատնանշվել է, որ Քոչարյանի եւ մի խումբ այլ բարձրաստիճան պաշտոնյաների դեմ մեղադրանքները թողնում են ընտրովի արդարադատության եւ կողմնակալ քննության տպավորություն։ Եվ ահա փոխ վարչապետ քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամ Տիգրան Ավինյանն Ազատություն ռադիոկայանի եթերում անհասկանալի է որակել Ռոբերտ Քոչարյանի կալանավորման վերաբերյալ Դաշնակցության տարածած հայտարարությունը, միաժամանակ ընդգծելով կոալիցիոն գործընկերոջ այս քայլը մտորելու տեղիք է տալիս, որոշակի վելուծելու կարիք այս գործողությունները, եւ կարծում եմ այդ վելուծական գործընթացը նաեւ կբերի որոշակի եզրահանգումների, մեզ ասել է նա եւ հավելել, որևէ մեկը դատավորին չի զանգում եւ ասում ինչ անի դատավորը, դա անընդունելի է եւ նոնսենս է, Դաշնակցությունը առայժմ պաշտոնապես չի արձագանքել փոխվարչապետի խոսքերին։ Վերջերս Մշակույթի նախարար Լիլիթ Մակունցը հայտարարել էր, որ պատմության թանգարանում թավշայեղափոխության մասին ցուցանմուշներով ցուցասրահ կբացվի։ Հիմա էլ թավշայեղափոխության առաջնորդների կերպարներով կոմիքսների գիրք է պատրաստվում։ Հեղինակները օրերս ներկայացել են կոմիքսների հավաքածուն։ Գլխավոր դերում վարչապետ Փաշինյանն է քայլ արած իր փոքրիկ թիմի հետ, ավելի ճիշտ թիմի կորիզի։ Մարտիկ հեղափոխության առաջնորդների նկատմամբ իրենց սերը արտահայտում են շապիկների եւ անգամ մեքենաների վրա դաջվածքներով։ Չէ, լավ է, սիրում են, արտահայտում են, բայց հանկարծ այս սերը չվերաճի անձի պաշտպանմունքի, մանավանդ որ շատերը սերերով են ընդունում նոր կառավարության հասցեն ուղաց որևէ քննադատություն գրել է առավոտը։ Թերթը երեք փոխ վարչապետ Տիգրան Ավինյանից հետաքրքրվել է։ Նախ թանգարանում հեղափոխության թեմայով ցոցադրությունը, հետո կոմիքսները։ Արդյոք այս ամենը չի վերածվում անձի պաշտամունքի։ Չգիտեմ, չեմ կարծում այդպես է։ Կոմիքսների գրքի բացմանը մասնակցել եմ, այնտեղ մի անձի մասին խոսք չկար։ Նախաձեռնությունը ամերիկյան համալսարանի շրջանավարտներին էր, որոնք որևէ կապ չունեն հեղափոխության մասնակիցների հետ։ Ես այդպիսի ռիսկեր անկեղծ ասած չեմ տեսնում, բայց եթե մարդը տեսնում է, իր իրավունքն է եւ պետք է բարձրաձայնի պատասխանել Ավինյանը։ Այստեղ մի անձի մասին խոսք չկար, ստացվում է ոչ թե մեկ անձի պաշտամունք, այլ անձերի պաշտամունք, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով սնանկության գործերով նորաստեղծ դատարանի դատավորի պաշտոնի համար բարձագույն դատական խորհրդի գաղտնի քվեակության արդյունքում ընտրված թեկնածուների անունները համակարգում խիստ դժգոհությունների պատճառ են դարձել։ Դատական համակարգում դժգոհել են, որ սնանկության գործերով դատավորներ են ընտրվել այնպիսի անձինք, որոնց մեծ մասը սնանկության հետ կապված գործերի հետ ընդհանրապես կապ չունեն, իսկ ահա պրոֆեսիոնալները հայտնվել են խաղից դուրս վիճակում։ Մասնավորապես տեսակետ է հնչել, որ սնանկության գործերով դատավոր չեն ընտրվել հնաբնակներից Կարինե Պետրոսյանը, Ալեքսեյ Սուքոյանը, Արմեն Դանիելյանը եւ այլոք, որոնք այս հարցում փորձ ունեն։ Ի դեպ, նրանցից Կարինե Պետրոսյանը ժողովուրդ օրաթերթի եզրույթում չի բացառել, որ բարձագույն դատական խորհրդի որոշումը կբողոքարկի։ Գեներալ Մանվել Գրիգորյանը Էջմիածին քաղաքի պատվավոր քաղաքացու կոչումից զրկվելու որոշման անտարբեր է արձագանքել news.am-ի եզրույթում, ասել է Մանվել Գրիգորյանի պաշտպան Արսեն Մկրտչյանը։ Տեղեկացրել ենք պարոն Գրիգորյանին այդ մասին, բավական անտարբեր տարը, որովհետև այս պայծառությամբ, երբ ունի լուրջ առողջական խնդիրներ եւ հերյուրյանքատիպ մեղադրանք, դրան կանտրադառնանք մի փոքր ուժ, եթե դրա հնարավորությունը ունենանք, եթե հասնենք դրան, ասել է պաշտպանը։ Նրա կարծիքով Էջմիածին քաղաքապետի պաշտոնակատարը հանրությանը ճանաչելի դառնալու խնդիր ունի։ Մանվել Գրիգորյանը այսպես թե այնպես Արցախի հերոս է, իսկ հանրությանը անծանոթ երիտասարդ քաղաքապետի պաշտոնակատարը, որը նոր է դուրս եկել ասպարես եւ ազգի համար վաստակ ունեցող մարդկանց պատվավոր կոչումների ձերկելու բացի ուրիշ բան չունեն այս քաղաքի համար արած, թող իրենք մտածեն, թե ոնց են գնալու ընտրության, ոնց են լուծելու քաղաքի հիմնախնդիրները, ինչով են զբաղվելու, ասել են նա։ Այս օրերին ամենակնարկող թեմաներից է Վյաչեսլավ Հարությունովի դատաբժշկական փորձակնության եզակացությունը։ Ըստ փորձակնության, ենթադրյալ տուժողին հասցվել են ծանր մարմնական վնասվածքներ, կողոսկի կոտրվածք, ինչի հետևանքով ծակվել է թոքը եւ այլն։ Երեք լրագրողների հետ հերթական հանդիպան ժամանակ Վյաչեսլավ Հարությունովը ահազանգեց, որ քնչական մարմնում իր վրա լուրջ հոգեբանական ճնշում են գործադրել, խախտել են իր իրավունքները։ Նրան տեսանյութեր են ցույց տվել եւ ասել, որ իրենց ուզածությունը չտալու դեպքում դրան կհանրայնացվեն։ Վյաչեսլավ Հարությունովը այս մասին պատմել է նաեւ վերաքննիչ դատարանում, ինչը ձայնագրվել է ներկայն եղել նաև գործի քննիչն ու դատախազը։ Վյաչեսլավ Հարությունովը կրկին դիմել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Այս թեմայի մասին այսօր խոսում է նաև Facebook սոցիալական կայքում։ Վազգեն Պետրոսյանը գրել է. ցանկացած մասնագետ փորձագետ կփաստի, որ այն եզրակացությունը, որը տվել է դատաբժիշկը, բացարձակ անհեթեթություն է, քանզի ինչպես կարող է կողոսկրը ջարդված, թոքը ծակված, բազմակի հարվածներ ստացած, ուղեղից հնցում, սալ ջարդեր եւ այլ կոտրվածքներ ստացած մարդը ենթադրյալ դեպքից ընդամենը 2 օր անց հարցազրույց տալ լրագրողներին, ժամերով կանգնի դատարանի առաջ եւ այնտեղ էլ շատ ակտիվ կերպով, մասնավորապես ձերքերի շարժումներով եւ ձայնի բարձր տոնայնությամբ պատասխանի լրագրողների հարցերին։ Ընդ որում ներկաները նկատել են, որ նրա դեմքի վրա չի եղել որևէ քերծված կամբից։ Այս գործի վերաբերյալ հրապարակված տեսանյութերում ֆիքսված է վերոնշյալ փաստերը, ինչը հասանելի է բոլորին։ Ոստի այստեղից մնում է ենթադրել, որ դատաբժիշկը, ով տվել է եզրակացություն, չի գիտակցել իրավիճակի լրջությունը, չի հասկացել, որ նման եզրակացություն տալով խաղում է այլ մարդու ճակատագրի հետ, ինչը սակայն նրան չի ազատում պատասխանատվությունից։ Միանգամայն պարզ է նաև, որ նա չի գործել մենակ եւ եղել են անձինք, ովքեր հրահանգել են նրան այդպիսի եզրակացություն տալ։
Աշոտ Աղյանը գրել է. Վերջին ասուլիսի ժամանակ Վյաչեսլավ Հարությունովը խոսել է այն մասին, որ քնչական մարմնում իր վրա լուրջ հոգեբանական ճնշումներ են գործադրվել, խախտվել են իր իրավունքները, մասնավորապես նրան տեսանյութեր են ցույց տվել և ասել, որ իրենց ուզած ցուցմունքը չտալու դեպքում դրանք կհանրայնացվեն, ինչի արդյունքում նա կխայտառակվի ամբողջ ազգի առաջ և այլն։ Այս մասին նա հայտնել է նաև վերաքննիչ դատարանում, ինչը ձայնագրվել է և որտեղ ներկա են եղել գործով քննիչն ու դատախազը, բայց կրկին անարդյունք։ Դատարանը Էդուարդ Բաբայանին դեռ պահում է կալանքի տակ։ Տեսնելով, որ այս ամենը դեռ անօգուտ է, երեկ իր ասուլիսի ժամանակ Վյաչեսլավ Հարությունովը ստիպված դիմեց վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որպեսզի նա ուշադրության կենտրոնում պահի այս գործը, քանի որ գործում կան բազմաթիվ մուտքեր։ Սևակ Ասլանյանը գրել է. Կեղծ դատաբժշկական եզրակացության ներկայացնելու համար մեղավորները պետք է պատժվեն, հատկապես եթե դրա արդյունքում մարդը տևական ժամանակով ենթարկվում է ոչ իրավաչափ կալանքի։ Այդպիսի վիճակում է այժմ գտնվում Էդուարդ Բաբայանը, ով կալանավորվել է հարությունովի ծանր մարմնական վնասվածքներ հասցնելու մեղադրանքով, որն ամբողջությամբ հիմնված է շինծու և կեղծ դատաբժշկական փորձաքննության արդյունքի վրա։ Պետք է պատասխանատվության ենթարկվեն նաև նրանց հրահանգ տված պաշտոնյաները։ Ի վերջո, խոսքը գնում է ամենակարևոր ոլորտներից մեկի՝ դատական համակարգի և արդարադատության մասին, որտեղ ամենաթողությունը ուղղակի անթույլատրելի է։ Արման Եսայանը գրել է. Մտահոգիչ բացահայտումներից մեկն այն է, որ քնչական մարմնում հարցաքննությունների ժամանակ Հարությունովին մի շարք մեթոդներով, ընդհուպ միջև սպառնալիք և շանտաժ, փորձել են կորզել այն, ինչ ուզել են իրականում լսել։ Հետագայում նաև խուզարկումներ են եղել Հարությունովի բնակարանում, հետապնդումներ ընտանիքի անդամների նկատմամբ և արդյունքում խախտվել են քաղաքացու իրավունքները։ Այս ամբողջ պրոցեսի դեմ անզոր գտնվելով և իր բարձրաձայնացի հանդեպ անուշադրությունից դրդված, Վյաչեսլավ Հարությունովը մամուլի ասուլիսի ժամանակ հարկամարեց դիմել նաև Վարչապետ Փաշինյանին, որպեսզի այս ամենաթողության հանդեպ առանձնահատուկ ուշադրություն դարձվի և պատիժը կրեն ոչ թե անմեղ մարդիկ, այլ կեղծարար դատաբժիշկները, քաղաքացու իրավունքները ոտնահարող ու շանտաժի լեզվով կեղծ ցուցմունքներ գործող անձինք։ Մակար Սիմոնյանը գրել է. Երեկ Հարությունովի լրագրողների հետ ունեցած ասուլիսի ժամանակ պարզվեց, որ այս ամենի տակ իրականում թաքնված է օրինախախտումներով լի մի պատմություն, որը քրեական ոչ մի հիմք չունենալով հանդերձ քրեական գործ է դարձել և արդյունքում կալանավորվել է Էդուարդ Բաբայանը։ Հարությունովին քնչական մարմնում ստիպել են կեղծ ցուցմունք տալ ու երբ նա հրաժարվել է, մի շարք տեսագրությունների առկայությամբ սպառնացել են վերջինիս։ Իսկ հաջորդ օրինախախտության փաստարկը Հարությունովի հանդեպ իրականացված հետապնդումներն են՝ զենք, թմրանյութ և այլ ապօրինություններ հայտնաբերելու պատրվակով։ Այս ամենը խիստ կասկածի տակ է դնում հետաքնության օբյեկտիվությունը և դատապաշտպանների հանդեպ կիրառվող արգելքները ևս գալիս են փաստելու այն, որ այս պատմության հանդեպ ի սկզբանե կա նախատրամադրված մոտեցում, որը կաղապարների մեջ է դնում թե իրավապահ համակարգի աշխատակիցներին, թե այս գործի արդարացումի լուծման համար լուրջ խոչընդոտ է հանդիսանում։ Այսպիսին էր օրվա անցուդարձը, դիտեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի հրապարակումները և կքննարկենք սոցիալական ցանցերի գրառումները։ Ես Արամ Արարատյանն եմ։